Քանի ընտրող են այս գյուղում, կասեք, եւ քանիսն են այս պայդրության մասնակցել։ 21, 10-27 ընտրատարածքի ընտրողների հիմնական ցուցակում 988 հոգի է, եկել են ընտրության 350 հոգի։ Մեկ երրորդը արդեն մասնակցել է ընտրության։ Սա նորմալ է այս տեղամասի համար, թե ակտիվ է։ Թե ակտիվ է։ Ակտիվ է։ Ակտիվ ընտրություն է տեղի ունենում։ Ինչով եք այս ակտիվությունը պայմանավորում, որտեվ սահմանամերձ գյուղ է Մարգարան, սահմանամերձ գյուղ է, մարդիկ ավելի շատ Ժողովրդի իրանց հոգսերով գիտակցական մակարդակը բարձր լինելու իրենց քաղաքացիական պարտքը կատարելու համար։ Նման պարտք է։ Միշտ է այդպես եղել, թե այս ընտրությունը բացառություն է։ Միշտ ասելով ես չեմ կարող ասել միշտ, բայց ընդհանուր վիճակագրականով ոչ, էսի մի քիչ ակտիվ է։ Ավելի ակտիվ։ Ավելի ակտիվ է։ Դուք ասեցիք, Կներեք, մեկ էլ սենց ակտիվ եղել է ընդհանուր վիճակագրականով համայնքի ղեկավարի ընտրության ժամանակ։ Այստեղ եք դուք էլի հանձնաժողովի նախագահ։ Ես էլ այստեղ եմ եղել, նույն ակտիվությունը եղել է համայնքի ղեկավարի ընտրության ժամանակ։ Իսկ քանի որ այս ընտրությունները մի քիչ սպეციფიկ են, համայնքը հասկանալի է, իրանք հետաքրքրված են։ Այս ընտրություններում ժողովրդի գիտակցության բարձր լինելը կարող է պայմանավորված է տարբեր քաղաքական ուժերի ճնշումներով, համոզելով, բերելով, նկատել եք տենց ինչ որ բաներ լինում են։ Չէ, ոչ մի բան չի, ոչ մի այլ խոսակցություն չի, համոզել չի, ուղղակի ժողովուրդը գալիս է արդեն հասկանալով ինչի համար եկել, ուր են եկել, մինչ այս ինչ տեղի է ունեցել։ Իսկ արձանագրված խախտումներ կան այս պայմանագրում։ Արձանագրված մի խախտում ա եղել, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության երկու վստահված անձ եղել է տեղամասի ներսում, մեկը միջանցքում նկատել է դիտողական առաքելությունը, ինձ զգուշացրել է դրա համար, որ արդեն երեքն են վստահված անձ, դա շտկվել է, արձանագրություն միայն դա է։ Ուրիշ խախտումներ, Ուրիշ խախտում աչքի ընկնող աղաղակող բաներ։ Ոչ մի խախտում տեղի չի ունեցել աչքի ընկնող։ Շնորհակալություն։